Քաղաքի կենտրոնական այգում տեղադրվել է նոր եւ հետաքրքիր ժամանցային ատրակցիոն, որը տեղադրել է ախալքալակի բնակիչ Արթուր Սերոբյանը։ Այժմ մենք կխոսենք նրա հետ։ Գիտեք, մենք ընտանիքով այստեղ սադա արդեն 5 տարի է գործ գնենք։ 5 տարի ասելով առաջին իմ ծանողներս մամաս ու բաբաս սկսեցին այս փոքր բաթուտը օգտագործել, հետև արդեն 3 տարի ինչ որ ես իրանց հետ եմ, արդեն ու բամբակ մարոժնի գնենք։ Սախարնի վատը։ Ու այս միտքը պրոստը դակ չառաջացավ, գիտեք ինչ, մարդիկ կուկային շատ անգամ գսեին դա երեխաներուն համար ուրիշ միտք չունի, բամորապերելու խաղալու բան չկա։ Ու այդպես միտք առաջացավ, մեր լավ բան եմ բերել մեր երեխաներուն համար։ Ու այս միտքը այդպես առաջացավ, որոշեցի բատուտ բերել։ Դաժվարությունները գիտեք վերն են, շատ կխնդրեի մեր սակրեբուլոին, մեր քաղաքապետարանին, որ քիչամ իրանց նալոգովի ռեգլամենտը ստավկաները փոխեին, այս տարի էլի որոշ չափով իրար եզրակացության եկանք, յոլաքանացինք, բայց մեկ ալ տարի գոնե մեր քիչամ փոխեն, որովհետև իրանց ընդունված էս նալոգովի դեկլարացիայով արդարացի լոգիկա ունի, ասենք փոքր բանի համար, լեսնովի մարոժնի կամ այսպես մեքենաների համար, այսպես մեծ մագերեսային նադուվնով բատուտի համար, խաղալիքների համար քիչամ նիլագիշն է այդ ընդունված իրանց օրենքը։ Ու մեր հարցը մեր բանը կար, որ գոնե ինձ լուս հատկացնեն, արդեն զայվլենյան տվել եմ, մեջ է նշած, որ լեսի կարիք ունեմ, քանի որ ներկա պահին գեներատոր կօգտագործեմ թիժոք ու օրական 45-50 լարի բենզին կերտա բարիգը։ Ատրակցիոնը վաճառովի է, մարդը ներկա պահիս 5 լարին 15 րոպե է, հետև նալոգները ինչ որ գալին դուս հատկացնելու դեպքում այդ վաղթը արդեն ստավկաները գիշն է։ Ես եկել եմ խաղել։ Ես խաղանգա քուրիկներս հետ։ Ես շատ կսիրեմ թռնել։ Կուզեմ օրերի խաղալ։